Վերջին օրերին ուշագրավ իրադարձություններ են տեղի ունենում հայկական կարմիր խաչի շուրջ։ Մասնավորապես հայկական կարմիր խաչ ընկերության գլխավոր քարտուղար աշխատանքից ասացված գործադիր տնօրեն Աննա Եղեզարյանի կողմից փորձ է արվում իրականացնել չակերտավոր իշխանապահություն։ Իրականում ինչ է թաքնված այս մեղմ ասած թնջուկի հիմքում, ովքեր են կանգնած այս ամենի հետևում, ուր են տանում թելերը, հարցի պատասխանը Իրավունք TV-ի եթերում փորձել ենք ստանալ բազում աղմկահարույց գործերով հայտնի փաստաբան, մշտապես 4-րդ իշխանության կողքին կանգնած Lev Group փաստաբանական ընկերության հիմնադիր ղեկավար Լևոն Բաղդասարյանից, ով նախ անդրադարձավ նախապատմությանը կարևորելով. Նախ ուզում եմ արձանագրեմ հետևյալ ինձ համար կարևոր արձանագրումը, որ բազմաթիվ խնդիրներ, երբ կան Հայաստանում, բազմաթիվ, նայեք ցանկացած ոլորտ փորձենք մտնենք, իրավական, դատական, քաղաքական, տնտեսական, սովորական, փողոցային, կենցաղային եւ այլն, բազմաթիվ են խնդիրները, երբ փորձում ես վերանել, լավ, ինչու այդպես, ինչի են այս կարգի խնդիրները ծագում, ինձ համար դա միգուցե սուբյեկտիվ է, բայց ես դա իմպերատիվ եմ արձանագրում, որ այն ժամանակ, երբ մենք որոնում ենք մեղավորներ, այլ ոչ թե պատճառներն ենք ման գալիս, մենք բոլոր ոլորտներում ունենալու ենք նահանջ։ Այ եկեք նայենք մեր շրջապատում և տեսնենք, բացի մեղավորներ փնտրելուց, բացի մեղավորներին ծայրեղ միջոց կիրառելուց, գնդակարել, սպանել և այլն կախել, ոչ մի պատճառներ չի հանվում, որպեսզի հասկանանք վերջապես տվյալ ոլորտում որն է պատճառը, որ առաջանում են, ասենք, խնդիրներ։ Հիմա գալով կարմիր խաչը կարծում եմ ևս հերթական, ասենք, այդ խնդիրներից մեկն էր, որտեղ սկսվեց մեղավորների որոնման փուլը, այլ ոչ թե ման գալ գտնել, թե որն էր պատճառը, որ կայացած այդ ընկերությունում կայացած այդ ընկերությունը այսօր հայտնվեց այս վիճակում։ Այս եթերը կարծում եմ բավարար չլինի, որպեսզի մենք պատճառները փորձենք ման գանք, բայց այնքանով որքանով ցանկացած եթեր իր ուրույն դերը և նշանակությունը պետք է ունի, և ինչու՞ չէ նաև ասել պրոֆիլակտիկ, ասել դասիրակչական նաև նշանակություն պետք է ունենա, ես որպես իրավապաշտպան ճիշտ նկատեցիք բազմաթիվ հնչեղ գործերի մասնակից, միշտ վերջում արձանագրել եմ, որ չէր լինի այս խնդիրը, եթե ոչ թե փորձեն մեկ-մեկու մանգային մեղավորներ, այլ փորձեն պատճառները գտնել և շտկել։ Ավելին ես կարծում եմ, սա նաև վերաբերում է պետական մակարդակով, պետական քաղաքականությունը, պետություն, իշխանություն, քաղաքացի հարաբերությունը և այլն։ Իրավական հարցության վրա ես ընդամենը արձանագրել եմ, բազմիցս հիմա էլ արձանագրեմ, որ կառուցվածքը տվյալ ընկերության հետևյալն է, կա նախագահություն, որի վերևը կանգնած է համագումարը, և կա գործադիր մարմին։ Այն, որ կարմիր խաչը նախորդ 90-ական թվականներից իր ուրույն տեղը դեր ունի Հայաստանի և տարածաշրջանում, կարծում եմ կարմիր խաչի ներկայացնելու խնդիր չկա։ Եվ այդ տասնյակ տարիների ընթացքում, այո, կարմիր խաչը ունի իր ուրույն տեղը և դերը և նշանակությունը։ Ավազիկ բարձր դուռը իդեմս նախագահության իրավական հարցության վրա պատճառաբանված որոշում է կայացնում և հեռացնում է գործադիր մարմնի ղեկավարին, այն այն գլխավոր քարտուղարին իր պաշտոնից։ Նման դեպքում քաղաքակիրթ երկրներում, եթե գտնում են, որ որոշումը իրավաչափ չի, մտնում են դատական պաշտպանության։ Նաև երկրորդ որոշումը, որ կայացնում է նախագահությունը, կայանում է նրանում, որ նախաձեռնող խումբ կոչվածի կողմից դիմում է ներկայացվում, որպեսզի իրականացվի, թույլատրվի համագումարի անցկացումը, առաջ ընկնելով ասեմ, որ դրա իմպերատիվ նորմը կայում է նրանում, որ նախագահությունը պետք է թույլատրի կամ չթույլատրի։ Նախագահությունը պատճառաբանված որոշում է կայացնում և չի թույլատրում։ Ավելին նշել եմ, հիմա էլ նշեմ, նախաձեռնող խումբ կոչվածի տակ ընդհանրապես աննազգանուն չի եղել, ընդհանրապես ստորագրություն չի եղել, այսինքն գրված եղել նախաձեռնող խումբ։ Եվ թույլ չի տալիս, և էլ իրավական գործի կա կազմ, եթե գտնում ես, որ իրավաճապ չի նախագահության գործողությունները, դու պետք է դիմես դատական պաշտպանության։
Բայց ինչ արեց մյուս կողմը, մյուս կողմը որոշեց, որ թույլ է տալի, թույլ չի տալիս, ինքը պետք է արտահերթ համագումարանի եւ առերուտ արտահերթ համագումարի սկսա, հետո սկսեց այս բոլոր վեճը կոնֆլիկտ։ Ես լիահույս եմ, որ դա իր դրամաբանական իրավականությունը ստանալու է, եւ նա ժամանակ ես լիահույս եմ, որ գիտեք ինչ է սկիզբ ունի վերջ ունի, ուղղակի պետք է այդ վերջի հանգրվանին հասնել, բավականին ցիվիլ, բավականին լավ, նորմալ, ավելին կարմիր խաչ ընկերություն, դա հումանիտար, բարեգործական, սիրո հենքի վրա հիմնված կազմակերպությունը, ես լիահույս եմ, որ այդ ֆորմատով էլ պետք է հանգուցալացել։ Պարոն Բաղդասարյան, տեսեք, այսպես չակերտավոր ընտրված նախագահը նշում էր, որ կարմիր խաչ ընկերությունը վերածվել էր սեփական բիզնեսի եւ թերևս ծայր պատճառը, որ նրանց մեջ այսպես սև կատու անցավ նախագահության եւ գործադիր մարմնի միջեւ։ Եկեք արդյունագրենք, որ կարմիր խաչ ընկերությունը, նախ ես թողնելն ինձ լրագրողներ, ես կարծում եմ դրագրողները կամ միակողմանի ներկայացրեցին մի մասը, դրագրողի մի մասն էլ չափազանցրած ներկայացրեց։ Ընդամենը մի օրինակ բերեմ, այնքանով որքանով տիրապետում եմ։ Այ հայտարարվեց, որ կարմիր խաչի նախագահի դեմս պարոն Մնացականյան Մխիթարի թորը աշխատում է գործադիր մարմնի ղեկավարի տեղակալ։ Դրագրողը թորին հարց է տալիս, ասում է, ճիշտ է, որ դուք Մխիթար Մնացականյանի թորն եք, ասում է, այո, ճիշտ է, ճիշտ է, որ աշխատում եք գործադիր մարմնի ղեկավարի տեղը, ասում է, այո, ճիշտ է, բա ասում է, այստեղ դուք բան չեք տեսնում, ինչ-որ խնդիր չեք տեսնում, և ինչ է պատասխանում պարոն Մխիթար Մնացականյանի թորը, բայց ասում է, ինչու՞ չեք ասում, որ ես նաև նախկին գլխավոր քարտուղարը, իմ հորեղբոր կինը։ Այսինքն ստացվեց փոխադարձ բարեկ, ես այդտեղ բացարձակ ոչի բան չեմ տեսնում։ Գիտեք, լրագրող եւ լրագրողական հետաքննություն անում, արձանագրես, որ բարեկամներ են, բա մյուս կարևոր արձանագրում, ինչի՞ չի արձանագրում, որ այդ ընկերությունը բավականին կայացած հզոր ընկերություն է կարմիր խաչը, այսինքն նաև այդ բարեկամների, եւ այստեղ գիտեք կապ չունի Աննա Եղիազարյանի հարազատներն են, թե Մխիթար Մնացականյանի հարազատները, մարդիկ աշխատանք են կատարել, իսկ այդ աշխատանքը հեշտ չի տրվում, դա եղել է և ստեղծագործական աշխատանք, և ֆիզիկական աշխատանք, և մտավոր աշխատանք, և հոգևոր, հոգեբանական, ամեն ինչի միաձուլումից բաղկացիչ մաս հանդիսացող տեղի է ունեցել, այս հզոր ընկերությունը տեղի է ունեցել։ Այ ես ցավ եմ ապրում, որ այսօր խնդիր կա կարմիր խաչի ներսում, բայց այդ ձեր արձի պատասխանը հարգելի իրմեն է, որ բարեկամներին, հա ինչ անենք, լավ է, որ բարեկամներին, դուք արդյունքը նայեք, դուք արդյունքը դրանցեք, եւ ամփոփելով միտքս, անհրաժեշտ չի այս լրագրողը, այս դաշնան այն բարեկամ, մյուս լրագրող են դա, այո, բարեկամներին եւ փոխադարձ է եղել։ Պարոն Բաղդասարյան, այստեղ տեսնում եք արտաքին միջամտություն, որը բերել է ընկերության ներսում, այո, կայացած ընկերության ներսում նման պարակտման։ Ես այսպես փորձեմ պատասխանեմ ձեր հարցին, ամեն ինչ տեսնում եմ միանգամից ասեմ, բայց ես կարծում եմ իրավական հարթակում պետք է արձանագրել հետևյալ կարևոր իրավանորմը, որ եթե պետության մեջ ամեն ինչ իր տեղը տեղում դերում լիներ, և եթե երկրում լիներ օրենքի դիկտատուրա իրավունքի գերակայությամբ, մենք և կարմիր խաչում նման խմորումներ չենք տեսնի, և այլ ընկերություններում նման խմորումներ չենք տեսնի, և պետական լիազոր մարմիններում տարբեր խմորումներ չենք տեսնի, ավելի նման խնդիրների դեպքում ճանապարհը մեկն էր՝ դատական պաշտպանություն, և ավելորդ տեղը ոչ սա ցենս կհանրայնացվեր, և ոչ էլ յուրաքանչյուրը կփորձեր վետիշացրած չափազանցած ձևով ցույց տալ, որ ինքն է ճիշտը։ Այսինքն ամփոփելով միտքս, երկրում անհրաժեշտ է օրենքի դիկտատուրա բոլորի համար հավասար ձևով։ Իսկ ինչ վերաբերում է որոշ միջամտություններ, այո, նախ ինչ են ասում, ծուխը առանց կրակ առանց ծխի չի լինում, տարածվեցին տարբեր տեղերում, թփաններ տրվեցին, բայց միևնույն ժամանակ, եթե յուրաքանչյուր պետական լիազորման տեղում դերում լիներ, ես կարծում եմ ավելի ցիվիլ ձևով կլներ, ավելին ես նաև հայտարարել եմ, շատ կարճ արձանագրեմ, նեգատիվ պայեր նկատվեց պետական որոշ լիազոր մարմինների կողմից, ճանասիրաբար վերջին մյուս կողմի արերևույթ բողոք դիմումներին միգը ակնթարթորեն ընթաց տալու,
Եվ հակառակը մյուս կոմեդիումներին, ասենք, նու գցելու ինչ-որ մի սենյակի կաբինետի գզրոցում։ Ինչևիցե ես նորից կրկնում եմ, լիահույս եմ, որ ինչ է սկիզբ ունի հաստատ վերջն է լինելու, բայց դա պետք է լինի, ոնց ասեմ, ցիվիլ, սիրո և համերաշխության մթնոլորտում։ Պարոն Բաղդասարյան, եւ ամփոփելով մեր զրույցը այս պահին հաշվի առնելով իրողությունները, բացառում եք, որ հնարավոր է այս կոնֆլիկտը լուծել կլոր սեղանի շուրջ հաշտության եզրեր այս իրավիճակում գտնել կողմերի միջև, այս պահին վերլուծելով իրողությունները նման այսպես հանգուցալուծում ինչքանով է հավանական, ինչքանով է հավանական համարում։ Ես ասեմ հետեւյալը, իմ կարծիքն է, կարող է սուբյեկտիվ լինի, միայն հզոր կայացած անձիկ են ունակընդունակ վերկաննելու ամբիցիաներից և նստելու մեկ սեղանի շուրջը քննարկելու։ Ես հայտարել եմ, որ մեր կողմը պատրաստ է իրավական, ինձ պահով եմ ասում, իրավական հարցության վրա ցույց տալու մեր վստահորդների, տվյալ դեպքում նախագահության և գործող գործադիր մարմնի ղեկավարի գործողությունների իրավաչափությունը, և ընդհուպ ասել եմ, հրապարակայնորեն պատրաստ եմ քննարկելու մյուս կողմի հետ։ Իսկ ինչ վերաբերում է բանակցություններին, քննարկումներին, դապա կրկնում եմ, միայն հզոր մարդիկ են ունակընդունակ վերկաննելու ամբիցիաներից և նստելու, ինչու չէ, նաև լինելու որոշ հարցության վրա մի փոքր ներողամիտ և մեծահոգի։ Ես տվյալ դեպքում նկատի ունեմ իմ վստահորդին, ինչու չէ, նաև մյուս կողմը, եթե նման ցանկություն ունի, կարծում եմ պետք է քննարկվի։ Իրավական հարցության վրա ես ասեմ, որ բացառապես իմ կարծիքն է, իմպերատիվ եմ ասում, նախագահության գործառույթները եղել են իրավաչափ, բխող բոլոր իրավական հետևանքներով, իսկ այսօր գործադիր մարմինը, իդեմս գործադիր մարմնի ղեկավար Արթուր Արիստակեսյանի, ծավալում է իր աշխատանքը, գործողությունները։ Պարոն Բաղդասարյան, այս իրավիճակը արդյոք մեր Հայաստանի Հանրապետության վարկանիշի վրա չի ազդի ընդհանուր առմամբ։ Հարգելի Էլենա, ցանկացած անձի գործողություն, դա կլինի իրավաբանական անձ, թե ֆիզիկական անձ, դա կլինի պետական լիազոր մարմին, բարձր դուր և այլն, ցանկացածի գործողությունը, գործառույթը ազդում է Հայաստանի Հանրապետության իմիջի վրա։ Յուրաքանչյուրս պետք է գիտակցի, որ իր ցանկացած գործողությունը որոշակի ազդեցություն կարա թողա, ինչպես դրական, այնպես էլ բացական։ Այդ անակցությունը միջազգային կարմիր խաչի ներկայացուցիչները անակցությունը հայտնել են իրենց, որ սա տարածաշրջանի, դիտել են որպես տարածաշրջանի լավագույն կազմակերպությունը, և ուղղակի ցնցված են, ցավ են ապրում, որ լոկալ հարթության վրա կողմերի միջև խնդիրներ են առաջացել, և լիահույս են, որ արագ կավարտվի, ես ինքս լիահույս եմ, որ խնդիրը իրավական խնդիր է, և բացառապես իրավական հարթության վրա պետք է այս խնդիրը լուծվի, և ոչ մեկ իրավունք չունի կոպիտ ասած քիթը խոթելու այս գործառույթի մեջ։ Կողմից յուրաքանչյուրով գտնում է, որ իրավաչափ չդիմացինի գործողությունը, օրենքը սահմանված կարգով կաշկանդված չդիմելու դատական պաշտպանություն։ Շնորհակալ եմ, պարոն Բաղդասարյան, շնորհակալ եմ հագեցած և օրակարգային հարցերի շուրջ բարձրանումների համար։